8-րդ տարին լինելով, պատերազմը Սիրիայում շարունակվում է եւ արհավիրքի վերջը չի երևում։ Հարձակումներն ընդդեմ քաղաքացիական անձանց ու ենթակառույցների հասել է ամենաբարձր մակարդակին, ասում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Ուրսուլա Մյուլլերը։ Միայն այս տարվա առաջին 3 ամիսների ընթացքում ՄԱԿ-ը գրանցել է առողջապահական հաստատությունների դեմ իրականացված 72 հարձակում։ Այն դեպքում, երբ 2017 թվականի ամբողջ ընթացքում գրանցվել էր նման 112 հարձակում։ ՄԱԿ-ի մարդասիրական հարցերով պատասխանատու փոխքարտուղար Մյուլլերը կոչ է անում խորհրդի անդամ երկրներին անել ավելին Սիրիայի քաղաքացիներին պաշտպանելու համար։ Քաղաքացիական անձանց դեմ վերջին ժամանակների դաժան հարձակումները մեծացել են տեղահանված բնակչության թիվը, նոր զարկ տալով փախստականության ճգնաժամին։ Բրյուսելում դոնոր պետությունների և կազմակերպությունների մասնակցությամբ չորեքշաբթի օրն անցկացված վեհաժողովը սակայն չհաստատեց Սիրիայի համար ՄԱԿ-ի 7 միլիարդ դոլարի օգնության ծրագիրը, բայց մեծ հատկացումներ տրամադրելու պատրաստակամության համար Գերմանիան ու Մեծբրիտանիան արժանացան գովասանքի։ Արտակարգ իրավիճակներում օգնությունը համակարգելու հարցերով պատասխանատու ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Մարկ Անդրուի խոսքերով մի շարք դոնոր երկրներ դեռևս հանդես չեն գալիս հատկացումների մասին խոստումներով, քանի որ դեռևս լուծված չեն այդ երկրների ներքին բյուջետային խնդիրները։ Այդ երկրների թվում է Միացյալ Նահանգները, որը Սիրիայի մարդասիրական օգնության շրջանակներում ամեն տարի հատկացրել է ավելի քան 1 միլիարդ դոլար։ ՄԱԿ-ը տեղեկացնում է, որ այսօր ավելի քան 13 միլիոն սիրիացի ունի մարդասիրական օգնության կարիք, ավելի քան 5 միլիոնը փախստականներ են ու ներքին տեղահանվածներ։ Մոտ 450,000 մարդ է սպանվել 2011 թվականից ի վեր, իսկ խաղաղությունը դեռևս չի երևում հորիզոնում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։